Ողջույն սիրելիներ, Փառք ենք տալիս Աստուն այս պահի համար։ Այսօրվա Աստուխոսը հիմնված է Եզեկիել 37-րդ գլխի վրա։ Ուրեմն, կուզենամ նախ կարդամ համարները, հետո կշարունակենք մեր խոսքը։ Տերո ձեռքը ինձ վրա եղավ և Տերը ինձ դուրս հանեց հոգիով և ինձ դուրս հանեց դաշտի մեջը, և դա լիքն էր ոսկորներով, և ինձ ման ածեց նրանց վրա շուրջանակի, և ահա նրանք խիստ շատ էին դաշտի երեսի վրա, և ահա շատ չորացած էին։ Եվ ինձ ասեց, մարդի որդի, միթե կկենթանանան այս ոսկորները, և ես ասեցի, ով Տեր Եհովա, դու գիտես, և նա ինձ ասաց, մարգարացիր այս ոսկորների վրա և ասիր նրանց, ով չորացած ոսկորներ, լսեցեք Տերոջ խոսքը, այսպես է ասում Տեր Եհովան այս ոսկորներին, ահա ես ձեր մեջը հոգի պիտի դնեմ, և դուք պիտի կենթանանաք, և ձեզ վրա ջիղեր պիտի դնեմ, և ձեր վրա միս պիտի բերեմ, և ձեզ պիտի մորթով պատեմ, և ձեր մեջը շունչ պիտի դնեմ, և դուք պիտի կենթանանաք, և պիտի իմանաք, որ ես եմ Տերը։ Եվ ես մարգարացա, ինչպես որ ինձ պատվիրվեցավ, և մի ձայն եղավ, հենց որ մարգարացա, և ահա մի շարժում և ոսկորները մոտեցան, ոսկոր ոսկորի մոտ, և տեսա, և ահա նրանց վրա ջիղեր և միս եկավ, և մորթը պատեց նրանց վերևից, սակայն շունչ չկար նրանց մեջ, և ինձ ասեց, մարգարացիր շունչին, մարգարացիր, ով մարդի որդի, և ասիր շունչին, այսպես է ասում Տեր Եհովան, չորս աշխարակողմից եկ, ով շունչ, և փչիր այս սպանվածների վրա, որ կենթանանան, և ես մարգարացա, ինչպես որ ինձ պատվիրվել էր, և շունչը նրանց մեջ մտավ, և նրանք կենթանացան ու կանգնեցին իրենց ոտների վրա, և մի խիստ շատ մեծ բանակ էր։ Ուրեմն Եզեկիելին Աստուհ հոգին տանում է անապատ ու տեսնում է անապատը լիքն է չոր ոսկորներով։ Ոսկորներ, որ հետաքրքիրը, որ այստեղ շեշտում է, որ սպանվածների ոսկորներ էին։ Ու չոր ոսկորներ, մարդը, որ նոր է սպանվում, արյուն կա, միս կա, ջիղ կա, բայց սրանք հին երկար ժամանակվա սպանվածներ էին, որ արդեն չորացել էր ու միայն չոր ոսկորներն էր մնացել։ Ուրեմն սպանվածները մեղքի սպանվածներն են, որ ինչպես որ ասում է Հովանու 10:10-ը, ասում է, որ չար չի գալիս միթե գողանա, փչացնի կամ մեջտեղից տանի, ես եկա կյանք ունենաք և էլ ավելին ունենաք։ Ուրեմն մեղքի սպանվածները, ինչ որ Սատանան կարողացել է գողացել է, փչացրել է ու մեջտեղից տարել է, ու իմիջայլոց մեծ բանակ։ Ուրեմն Աստված հարցնում է Եզեկիելին, արդյոք սրանք կարող են նորից կյանք ունենան։ Ինքը ասում է, դու գիտես Տեր, դու գիտես, հանձնում է Աստուն պատասխանը, ու Աստված կյանք է տալիս, միս, ջիղ, մորթի ու շունչ, ու դրանք բոլորը կենթանանում են։ Եվ մտածում էի, որ Տեր, այս խոսքը ինչ է ուզում ես փոխանցել, ուրեմն ես շատ մեկ երկար մտածելուց հետո մտածեցին, որ ես ինչքան նման է մեր պատմությանը, մեր ժողովրդի պատմությանը, որ մեծ ժողովուրդ ինչի համար մեզի կոտորեցին, ինչի համար մեզի սպանեցին, մենք ուղղակի սպանվածներ ենք, չէ, մենք մորթված, ջարդված, կոտորված ժողովուրդ ենք, որ նորից կյանք ենք ստացել, մեզի ինչի համար, որովհետև չարը թուրքի ձեռով մեզի կոտորեց միայն նախանձի պատճառով, թուրքերը բոլորը զինվորներ էին, բայց հայերը գիտնական, առևտուրանող, զարգացած ժողովուրդ էին, ու չարը ու Աստու ժողովուրդ իմիջայլոց, հայ ժողովուրդ, որ ամեն իր կյանքը Աստու հետ է, եթե նայենք, մենք մեր երկրին, թե այս, որ հիմա ունենք և թե Արևմտյան Հայաստանը, տեսնում ենք, որ եթե մենք էլ չընդունենք, ասենք չէ, մենք Աստու ժողովուրդ չենք ելել, ինչպես որ Հիսուսը Երեսաղեմ ներս մտնելուց, ասում է, եթե դուք լրեք այս քարերը կխոսեն, եթե մենք էլ չընդունենք, մեր երկրի քարերը կխոսեն, մեր եկեղեցիները, մեր ավերակ բանկերը, մատուրները կխոսեն, որ մենք Աստու ժողովուրդ ենք ելել, եթե անգամ մենք այսօր երկենք, մեր
երկիրն է խոսում, մեր քարերն են խոսում։ Մենք Աստու ժողովուրդ ենք էլ, մեզի սպանեցին, մեզի ծրիվ տվան, մեզի ցեղասպանություն գործեցին մեր հանդեպ, մեր ոսկորները անապատում ծրիվ եկավ ու մեզ Աստված նորից կյանք պարգևեց, մենք նորից կենթանացած ժողովուրդ ենք։ 100 տարի անցել է, մեր ոսկորները չորացել են, բայց մեզի Աստված կյանք պարգևեց, մեզի նորից հավաքեց, մենք մեր ժողովուրդ ենք, գոյություն ունենք, մեր երկիրն ունենք։ Ու ինչպես ասում են, մեր երկիրը իսկապես թանգարանը, բաց թանգարանը երկնքի տակ, մեր քարերը խոսում են, մեր բանկերը, մեր եկեղեցիները, ամենը այն են վկայում, որ մենք Աստու ժողովուրդ ենք, մի մեծ բանակ, որ չարը սպանեց, ուզում եմ ես նմանությունը հասկանանք մենք։ Ու ես նմանությունը ինչպեսին է, մենք ուրեմն մեզի նորից Աստված կյանք պարգևեց, մենք կենթանացանք, ամեն 24 ապրիլին հետում ենք ծիծեռնակաբերդ, չէ, ուրեմն այդ նոր ծիլերը, մենք նորից կյանք ենք ստացել, մենք ժողովուրդ ենք, որ գոյություն ունենք, բայց անընդհատ նեղացած ենք, դժգոհում ենք, գող ենք երկրից, մեզանից, մեր ժողովուրդից, մեր բարեկամից, մեզանից, այդ դժգոհությունը մեր մեջ կա։ Ուզեմ ասեմ, որ հիմա մեր ներկա վիճակը համար 11-ն է, որ ձեզ համար կկարդամ, շարունակությունն է։ Եվ ինձ ասաց մարդի որդի, այս ոսկորները բոլոր Իսրայելի տունն է, ահա նրանք ասում են, մեր ոսկորները չորացան և մեր հույսը փչացավ, մենք կորած ենք։ Այսօր շատերն են այդ բանն ասում, չէ, մտածում են, չէ, ես երկիրը երկիր չի լինի, էլ հույս չկա, շատերը թողնում են երկիրը, գնում են ուրիշ տեղ ապրելու, նրանք էլ որքան դժգոհ են, չգիտես ինչի, ոչ մի բան չի գոհացնում իրենց, աղքատը նույնն է, հարուստը նույնն է, մեծը նույնն է, փոքրը նույնն է, կինը նույնն է, տղամարդը նույնն է, բոլորը այդ անհանգիստ և բողոքող վիճակի մեջ են։ Ինչու այսպես, մենք ճիշտ հիմա այս պահին, այս Եզեկիել 37:11 համարն ենք ապրում, ամեն ինչ մեզ համար մտածում ենք կորածը, ամեն ինչ չորացած, կանդված, այս երկիրը երկիր չի լինի, բայց տեսնենք Աստված ինչ է ասում։ Ես շարունակությունն եմ կարդում։ Դրա համար մարգարացիր և ասա նրանց, այսպես ասում Տեր Եհովան, ահա ես պիտի բանամ ձեր գերեզմանները և ձեզ իմ ժողովուրդը դուրս պիտի բերեմ ձեր գերեզմաններիցը և ձեզ պիտի տանեմ Իսրայելի երկիրը և դուք կիմանաք, որ ես եմ Տերը, երբ որ կբանամ ձեր գերեզմանները և ձեր իբրև իմ ժողովուրդը կհանեմ ձեր գերեզմաններիցը և ես իմ հոգին ձեր մեջը կդնեմ և դու կկենթանանաք և ես ձեզ կհանգստացնեմ ձեր երկրի վրա և դու կիմանաք, որ ես Տերս խոսեցի ու կատարեցի, ասում է Տերը։ Այսօր մեր կարիքը ինչ է, սիրելիներս, այսօր մեր կարիքը ես կուսակցություն կամ են կուսակցություն չի, այսօր մեր կարիքը դրամը չի, այսօր մեր կարիք ոչ մի բան չի գոհացնում, ինչու, հիմա ասում ենք մենք ստեղ ենք վիճակը այսպես է, բայց նրանք էլ, որ երկրից գնացել են նույնն է, ընդել գոհ չեն, եթե խոսեք ձեր բարեկամների հետ, նրանք էլ, որ հարուստ են, եթե խոսեք, նրանք էլ ինչ-որ բան իրանց հոգում պակասում է, չքավոր ասում է, եթե ես ունենամ, եթե օրվաս հաց ունենամ կգոհանամ, հարուստն ասում է, եթե ես գործարանն էլ ունենամ, բայց ոչ մեկը չի հագեցնում, ինչու, որտեղ մենք Աստու ժողովուրդ ենք, որտեղ այն ինչ-որ բան մեր մեջ դադարկա և միայն պատկանում Աստուն, ոչ մի բան է դադակ տեղը չի լրացնում և մենք չենք գոհանում, որտեղ որ լինենք, Հայաստան, Ամերիկա, Եվրոպա, այդ մեզ հետ գալիս է, մեր մեջ է, որովհետև մեզնից չի բաժանվում այդ մեր կարիքը։ Հիմա ինչ է ասում Աստված, Աստված ասում է, որ ես ուզում եմ ձեզի ձեր գերեզմաններից հանեմ, ձեզի կյանք պարգևեմ, ճիշտ է, մարմին ունենք, ինչպես որ ասում է, ոսկորներին մարմին տվավ, կյանք տվավ, շունչ տվավ, բայց մենք կարիք ունենք Աստծու հոգուն, որպեսի Աստու ժողովուրդը լինենք, մենք Աստու ժողովուրդն ենք, միար ժամանակ կտրվել ենք Իրանից, մեզի սպաներ են, մեզի ծրիվ են տվել, բայց նորից մենք Իրանն ենք։ Ինքը ուզում է այս խոսքերով ասի, որ ես պատրաստ եմ ձեզի տամ Սուրբ Հոգին, պատրաստ եմ ձեզի գերեզմաններից անեմ, ինչպես Ղազարոսին։ Ղազարոսը մահացել էր, քույրն ասաց, Տեր, եթե դու այստեղ լինեիր, իմ եղբայրս հարություն կառներ, կապրեր։ Այսօր էլ շատերս ասում ենք, լավ, եթե այսօր Հիսուսն էլ էր, մեր կյանքը ուրիշ ձևք էլ էր, այս խոսքերը անցյալին նա
Այսօր չի աշխատում, բայց այդպես չի, Աստված միշտ նույնն է, երեք այսօր հավիտյան նույնն է։ Այսօր էլ Աստված ասում է, ես պատրաստ եմ ձեզի գերեզմաններից կանչեմ։ Ինչպես Ղազարոսին ասավ, Ղազարոս դուրս եկ գերեզմանից, այսօր մեզ է կանչում Տերը, ասում է դուրս եկեք ձեր գերեզմաններից, գերեզմանի մեջ փաթաթում էին շորերով ու դնում էին գերեզմանը։ Այդ մեղքի փաթաթանքը մեր վրայից կանդենք, այդ մեղքի մահի պատմության հանենք և լսենք Աստուն և դուրս կանք մեր գերեզմաններից։ Մեզի կյանք է պարգևում, այս օրերին ժամանակն է ապաշխարության, այս ընթացքը դրա համար է, որ մեզի պատրաստի հարությանը, մեր Սուրբ Հոգու ստանալուն, որպեսզի մեր մեղքի պատմությանը հանենք, մեր կապանքները ազատենք, դուրս կանք գերեզմանից, ինչպես որ Ղազարոսը դուրս եկավ, մենք էլ մեր գերեզմաններից դուրս կանք։ Այն ինչ որ մեզի անհանգստ ստացվում է, այսօր նյութական չի, այսօր հոգևոր մեր կարիքն է, որ մեզի անհանգստացնում է։ Մենք ման ենք գալիս տարբեր պատճառներ ճարենք մեզ համար, ինչպես որ երեխան լաց է լինում, մի բան է ուզում, կամ երբեմն քաղցած ենք, ճիշտ որ ասում ենք, սիրտներս ման է գալիս, չգիտենք ինչ ենք ուզում, այդ նույն բանը մեր կյանքում կատարվում է, մեր հոգևոր կյանքում, ինչ որ բան մեր մեջ պակասում է, մենք պիտի իմանանք, որ մեր պակասը մենակ Տերը կարող է լրացնի, ուրիշ ոչ մի բան, դուրսը մի չպիտի մանգանք մեր պակասի համար, մեր ներսը պիտի մանգանք։ Այսօր այս խոսքը ուզեմ տանեմ Ղուկասի ավետարան 11-րդ գլուխ 5-րդ համար։ Եվ նրանց ասաց, ձեզանից ով է, որ բարեկամ ունենա և կես գիշերին նրա մոտ գնա և նրան ասե, բարեկամ ինձ երեք հաց փող տուր, որովհետև իմ բարեկամն ինձ մոտ եկավ ճանապարհից և ես բան չունեմ, որ նրա առաջին դնեմ։ Եվ նա պատասխանե ներսից ու ասե, մի հոգնես դիր ինձ, դուրն արդեն փակված է և երեխաներս ինձ հետ անկողնում են, չեմ կարող վեր կենալ և տալ քեզ։ Ասում եմ ձեզ, եթե վեր էլ չկենա ու նրան տա նրա բարեկամ լինելու համար, սակայն նրա թախանձանքի համար վեր կկենա ու կտա նրան ինչ որ էլ պետք լինի։ Եվ ես ասում եմ ձեզ, խնդրեցեք և կտրվի ձեզ, որոնեցեք և կգտնեք, դուրը թակեցեք և կբացվի ձեզ, որովհետև ամեն ով որ խնդրում է առնում է, և ով որ որոնում է գտնում է, և ով որ դուրը թակում է բացվում է նրան, և ձեզանից որ հորից են իր որդին հաց ուզե, միթե քար կտա նրան, կամ եթե ձուկ, միթե ձկան տեղ օձ կտա նրան, և կամ ձուկ ուզե, միթե կարիչ կտա նրան, արդ եթե դուք որ չար եք, գիտեք բարի պարգևներ տար ձեր որդկանցը, էլ որ կան ավել երկնավոր հայրը Սուրբ Հոգին կտա նրանց, որ ուզում են նրանից։ Ես Աստու խոսն է ասում, սիրելիներս, մենք պիտի խնդրենք, Աստված ինքը ուզում է իր Սուրբ Հոգին մեզ պարգևի, ուզում է մեր դադարք տեղը լցնի, բայց մենք էլ պիտի ուզենանք, մենք էլ պիտի աղոտքի մեջ հարատևենք, պիտի խնդրենք, պիտի դուրը թակենք Աստուն, ուղղակի ինքն ասում է, թակեք, խնդրեք, հետևեք, այդ իզուր չի ասում, այսինքն հարատևենք աղոտքի մեջ ու Աստված ինքը ուզում է մեզի իր Սուրբ Հոգին տա։ Օրինակ, պատկերացրեք մեծ մաման, տատիկը կամ պապիկը կամ մենք մեր երեխաներին խոստանում ենք կտանենք զբոսայգի և համար պաղպաղակ կառնենք, չէ, մինչև մեր խոստումը չկատարենք, երեխան ձեր չի քաշի մեզանից, անընդհատ կուզի, այնքան կասի, մինչև մենք իրան այգի տանենք և իր համար պաղպաղակն էլ գնենք, ճիշտ է թե ոչ։ Նույնը մենք հայր Աստու դիմաց, ինքն ասել է, պիտի դիմենք իրա խոսքին, ասենք դու ասել ես, ըստ քո Սուրբ խոսքի մենք քո Սուրբ Հոգիդ ենք ուզում, ուզում ենք, որ դու գաս և մեր դադարք տեղը լցնես, մենք էլ ինչպես մեր երեխան մեզնից ձեր չի քաշում, մինչև իրան այգի տանենք և պաղպաղակն առնենք, մենք էլ Աստուն պիտի այդպես կպած աղոթենք, որ իրա Սուրբ Հոգին մեզի պարգևի։
Պետք է ստանանք սիրելիներս, պետք է լրանանք, այն ժամանակ մենք կարող ենք աղոթենք մեր ընտանիքի, մեր բարեկամների, մեր ժողովրդի, մեր ազգի, մեր երկրի համար եւ ամեն ինչ կերթա Աստու կոնտրոլի մեջ, Աստու ձեռքերում։ Դա կարևորը, մենք գալիս ենք, ուզում ենք մեր խելքերով ապրենք։ Ես ինքս իմ կյանքս եմ ուզում պատմեմ, ուրեմն քանի որ փոքր էին, մտածում ինքս իմ մեջ ես մտածել եմ ուղղակի, որ մեծերն են ինձ համար կյանքս որոշում։ Մեկ իշ վեր մեծացա անորոշան, որ չէ, ես պիտի իմ կյանքս որոշեմ։ Ու հետո որ Աստու մեջ ու հավատքի մեջ առաջացան, իմացան, որ սխալ է, որտեվ այդ էլ ճիշտ չի, պիտի Աստուն հանձնենք մեր կյանքի ընթացքը, ամեն ինչ պիտի տանք Աստու ձեռքերի մեջ։ Դա կարևորը, որ մենք իմանանք, որ ոչ ուրիշը, ոչ մենք, այլ Աստված պիտի մեր ընթացքը ուղղի եւ ամեն ինչ հանձնենք Աստուն։ Այսօր մենք ուզում ենք Աստուց, ուզում ենք Աստու Սուրբ Հոգին գա մեր վրա, չէ, բայց այդ ինքը մեր պայմաններ ունի։ Հիսուսը ինչ արավ, ուրեմն Հիսուսին ուզեն խաչեի, աշակերտներին հավաքեց, գնաց այգու մեջ աղոթելու, ասաց աշակերտներին էլ, ասաց արթուն կացեք աղոթել, ու ինքն էլ գնաց առանձին աղոթելու, ինքը աղոթում էր տրաստ, ինքը գիտեր ինչի է գնում, ինքը գիտեր պիտի խաչային, պիտի չարչարվեր, այդան ոչ մեկ իր համար սուրպրայզ չէր, ուրեմն նստավ աղոթելու, վախենում էր իր մարդկային կյանքը, իր վերջապես կյանքը, մարդ կատարյալ մարդ էր, կատարյալ Աստված, իր մարդկության բնությունը վախ էր բերում իրան, ասավ Տեր Աստված, այս բաժակը հեռացրու, բայց ոչ թե իմ կամքը, այլ քո կամքը։ Անգամ խաչի մոտ Տեր Հիսուսը Աստու կամքը խնդրեց։ Մենք էլ եթե ուզում ենք, ինչպես որ Հիսուսը խաչեցին, բայց հարություն առավ, ինչու, որտեղ Աստու կամքն էր խնդրել, Աստու կամքն էր խնդրել, այսօր էլ մենք խաչված վիճակության մեջ, դժվարության մեջ ենք մենք, մեր ժողովուրդը, մեր երկիրը, բայց եթե Աստու կամքը խնդրենք, Աստված մեզ խաչելությունից կհանի, մեզի հարություն կտա, ինչպես որ Հիսուսին երրորդ օրը հարություն տվեց։ Գաղտնիքը տրանում է, սիրելիներ, մեր կյանքը, մեր ընթացքը պիտի հանձնենք իրան, եւ ինքը բարի է ու գթառած Աստված, ինչու, որովհետեւ որ նա սիրում է մեզ, մեզի սիրով է ստեղծել, իր կերպարով է ստեղծել, ինքը փայտը ձեռքին չի, այդ ձև Աստված չի, ինչպես որ որոշ կրոնների մեջ, ինքը սիրող Աստված է, գթած Աստված է, ողորմած Աստված է, ինքը դրան հետև կանգնած է, ասում է՝ դուրը բացեք, ես ներս գամ, ինքը ուզում է ներս գա մեր կյանքի մեջ, մնում է մենք դուրը բացենք։ Ուզում եմ Երեմիա 29-րդ գլուխ 11-րդ համարը կարդամ, Աստված ինքը իր մասին վկայում է, որ ինքը ինչպես Աստված է։ Ուրեմն Երեմիա 29-րդ գլուխ 11-ից մինչև 14-ն եմ կարդում։ Որովհետև ես գիտեմ այն խորհուրդները, որ ես խորհում եմ ձեր մասին, մարդու մասին ասում, ասում է Տերը, խաղաղության խորհուրդները եւ ոչ թե չարության, որ ձեզ տան ապագան եւ հույսը, եւ դու կկանչեք ինձ եւ կգնաք ու աղոտ կանեք դեպի ինձ եւ ես կլսեմ ձեզ, եւ դուք ինձ կորոնեք եւ կգտնեք, որովհետեւ ինձ կխնդրեք ձեր բոլոր սրտովը, եւ ես կգտնվեմ ձեզ համար, ասում է Տերը, եւ հետ կդարձնեմ ձեր գերությունը եւ կողորմեմ ձեզ ամեն ազգերից եւ ամեն տեղերից, ուր որ ձեզ ակսորել եմ, ասում է Տերը, եւ ես ձեզ հետ կդարձնեմ այնտեղ, այնտեղ որտեղ որ ես ձեզ գերի տանել տվի։ Այսօր մեղքը պատճառը դարձել, մենք գերի գնանք, մենք գերության մեջ ենք, մեղքի գերության մեջ ենք, մենք ծրիվ ենք եկել, ամբողջս խոսքերը մարդ մեկ ինչ որ կարդում եմ, մտածում եմ իսկապես հենց հայ ժողովրդի համար է գրված, ես ուղղակի այս պատգամից ապշած եմ, մտածում եմ Տեր Աստված, ինչքան նման է մեր պատմության, մեր ազգի խաչելության, ինչքան նման է այդ։ Ուրեմն Երեմիայի մեջ Աստված ասում է, որ ես ուզում եմ, որ դուք ազատվեք, եւ միայն այն ժամանակ կազատվենք, որ Աստու կամքի մեջ ապրենք, Աստու Սուրբ Հոգին գա մեր վրա եւ մեզի զորություն կտա, ինչպես որ առաքյալներին,
աշակերտներ վերնատան հավաքված աղոթում էին Աստու հոգին եկավ, ամենը մեկ սիրտ եւ միաբան աղոթում էին, չէ՞, սպասում էին Սուրբ Հոգուն։ Մենք էլ այս օրերին ապաշխարենք, աղոթենք եւ Աստուց խնդրենք, որ վերևից զորություն ապնեն, որպեսզի կարողանանք իսկականից Աստու առաջնորդությամբ ապրենք մեր կյանքը եւ կարողանանք ուրիշներին էլ սիրենք, ինչպես Հիսուսը, ուրիշներին օգնենք, ինչպես Հիսուսը, կարողանանք Աստու Աստվածավայել, Քրիստոսավայել կյանքը ապրենք։ Այստեղ Տերը շեշտում է, որ գերությունից, եւ ինչքան հետաքրքիր է, որ Սաղմոսի մեջ ինչպես է ասում, ես ուզում եմ Սաղմոս 126-ը կարդամ ձեզ համար։ Սիոնի գերիների ազատությունը։ Ես մեր երկն է, սիրելիներս, մեր երկն է, որ պիտի երկենք, որպես Աստու ժողովուրդ, երբ որ Աստված մեզի նորից կյանք է տալիս։ Այսպես ասում, երբ որ Տերը Սիոնի գերությունը դարձնե, երազ տեսնողների պես կլինենք, այն ժամանակ մեր բերանը կլցվի ծիծաղով և մեր լեզուն ցնցությունով, այն ժամանակ կասեն հեթանոսների մեջ, Տերը մեծ բաներ արավ նրանց համար, Տերը մեծ բաներ արավ մեզ վրա և մենք ուրախացանք, ով Տեր դարձրում էր գերությունը, ինչպես առունների հարավի երկրումը, արտասուքով ցանողները ցնցությունով կհնձեն, այն որ գնում է և լաց լինում ցանելու սերմը տանելով, գալով գգա ցնցությունով իր ծորենի խուրձերը բերելով։ Այսօր սիրելիներս, մենք ամեն մեկը սպարտականություն ունենք, պարտականություն ունենք զորանանք Աստու մեջ, որպեսզի օգնենք մեր ժողովրդին, որպեսզի մեր սերմերը ցանենք մեր երկրում, մեր ժողովրդի մեջ։ Այսքան աղաններ կան, ինչու պիտի լինեն, միայն մնացերը հրապարակում բերեն արցանիկներ, ծախեն, ասեն, ահա ձեր Աստվածը, այդ ենք սպասում։ Իհարկե ոչ, մենք եկեղեցին պիտի զորություն հագնի, Աստուծո զորություն հագնի, ինչպես անցյալում աշակերտները, այսօր էլ Աստված ասում է, եկեք ինձ մոտ, ես ձեզ զորություն կտամ, որպեսի ապրեք, որպեսի գերեզմաններից դուրս գանք։ Այսօր մենք կարիք ունենք Աստու զորության, սիրելիներս, եւ ինքն էլ ուղղակի առաջարկում, ինքը չի պահե միայն սուրբերի համար, որ այսինչ սուրբը, մենք սուրբ ժողովուրդ ենք, մենք Նոյի ժառանգն ենք, մենք մեր լեզուն անգամ երկնարակ է, ես որը ոմանք ասում են, անգամ դրախտում կարելի հայերեն են խոսում, Աստված գիտի, չգիտեմ, բայց իսկապես մենք ու Աստված հայ ժողովրդի են, ես հավատում եմ, որ իր աչքի բիբի նման սիրում է, սիրելիներս, եւ այսօր ինքը մեզ առաջարկում է, եկեք, դուրս եկեք հայ ժողովուրդ ձեր գերեզմաներից, ես իմ սուրբ հոգին կտամ, որ դուք ապրեք։ Այսօր մեր սուրբերը, մեր հայրերը երկնքից նայում են մեզ, որպես եկեղեցի, որ տեսնեն մենք ինչ ենք անում, իրենք աղոթում են մեզ համար, մեր եկեղեցին Քրիստոսակերտը, Առաքելակերտը, այսօր շատ պիտի թադեոսները երկրում լինեն, շատ բարթաղոմյուսները պիտի լինեն, որպեսզի մեր երկիրը ոտի կանգնի, այսօր դեն գցենք մեզանից մահի պատմությանը, այսօր Աստու սուրբ հոգին հագնենք, որպեսզի զորություն ունենանք, մեր քույր եղբայրներին օգնենք, եկեղեցին ոտի կանգնի, այդ առնետներին, այդ միջատներին, որ երկիրը մեր ներս են գործել, այդ աղաններին ինք իրան դուրս կգնան, երբ որ տունը կեղտոտ է, ամեն ձևի միջատ հավաքվում է, բայց եթե տունը մաքրում ես, Աստու լույսը գալիս է տան մեջ, Աստու զորությունը գալիս է, ամեն առնետ, ամեն միջատ դուրս է փախչում տանից։ Այսօր մենք պիտի վեր կենանք, սիրելիներս, պիտի դուրս գանք մեր գերեզմաններից, Աստու հոգին պիտի հագնենք, զորանանք եւ Աստու խոսքը տարածենք, մեր ժողովուրդը սուրբ ժողովուրդ է, պիտի մեր դատարկությունը Աստու հոգով լսնի, ուրիշ ոչ մի բան, այսօր հարուստն էլ հանգիստ չի, ասում եմ Երանես ամենը չունենային, բայց խաղաղություն ունենային։ Այսօր սիրելիներս, մեր կարիքը Աստված է, Աստու հոգին է, որ գա մեր մեջ, աղոթենք ու ստանանք Աստուց։ Բայց ինչպեսի, ինչպեսի կարող ենք ստանալ, մեր հայրերը ամեն բան աղոթքով, խնդրանքով Աստուց ստացել են մեզ համար, այսօր գնում ենք եկեղեցի, պատարանքը միայն ներկայություն չի, պատարանքը պիտի մենք մասնակցենք, պատարակին պիտի մասնակից լինենք, միայն քահանան չի, որ պատարակը մատուցում, մենք էլ պիտի ամբողջ մեր սիրտը բացած պատարակը մենք էլ մասնակցենք, մենք էլ երգենք, ոնց որ մենք ենք Աստու դիմաց կանգնած, ամբողջ սրտով մեր սրտերը բացենք, Սաղմոս ասենք, օրհնենք Աստուն, երկրպագենք Աստուն, այո, մեր Տերն է, մեր Արարիչն է, մեր Փրկիչն է, եւ մենք նրա արոտի ոչխարներն ենք, այդ ամեն ասածները իզուր չի, դրանք ամբողջ կյանք է, ու երբ որ աղոթում ենք, Աստված Աստու ներկայությունը պիտի զգանք։
Ես ինքս աղոթքի ժամանակ մտածում եմ, որ երբեմն համեմ այսպես եմ նկարագրում, օրինակ մեր 10 հարկանի շենք, աստված 10-րդ հարկը, չէ, այսպես պատկերացնեք, երբ որ ուզում ենք բարձրանանք, 10 հարկը շատ է, մինչև հասնենք արդեն հոգնում ենք, մենք ժամ ենք տալիս աղոթքի, բայց այնպես, որ պետք նա աստուն չենք երկրպակում, աստուն չենք սեր արտահայտում, բայց ինձ համար պատարակը, սաղմոսները ոնց որ լիֆտ լինեն, վեր ելակ, երբ որ աղոթում եք սիրելիներս, անգամ եկեղեցում, անգամ տանը մենակ, պատարակի երկերը երկեք, սուրպ-սուրպը երկեք, ողորմյան երկեք, եւ տեսեք ինչպեսի աստու զորություն կգա ձեր վրա, դրանք երկնամակ առակ աղոթներ են, այն սովորական աղոթներ չեն, մեր հայրերը սուրպ են եղել, աստու հետ կապի մեջ են ել, աստված իրանց օրհներ իր զորությունով, իր սուրպ հոգով, եւ այսօր մենք կարող ենք մեր հայրերին իրանց աղոթների վրա հիմնվելով այդ հանկաստու ներկայության, այսօր եթե ես տանս աղոթում եմ եւ պատարակից եմ երգում, ես այսպես եմ պատկերացնում, որ աստված ուշադրություն ասում է, վայ, ես որ մարդիս է, որ աղջիկս է, որ պատարակի երգում, աստու ուշադրությունը գրավում է եւ աստված գալիս է եւ լսում է մեր աղոթները, այդպեսի պատկերացրեք, մինչեւ այդ աստիճան աստված սիրում է մեզ, մեր երկիրը, մեր ժողովուրդը, մեր պատարակը, մեր սուրբերին, մեր սուրբերը երկնքից նայում են սիրելիներս, նրանք կենթանի են, այդպես չի, նրանք աղոթում են մեզ համար, ու մենք որպես եկեղեցի հիմա պարտականություն ունենք, որ կանգնենք, գերեզմանից դուրս կանգ, աստու հոգին հագնենք եւ մեր երկիրը ժառանգենք, աստված ինչ է ասում, ուզում եմ նորից Եզեկիել 37-ը կարդամ եւ խոսքս վերջացնեմ, ասում է, երբ որ կբանան ձեր գերեզմանները ես ձեր իբրև իմ ժողովուրդը կհանեմ ձեր գերեզմաններիցը եւ ես իմ հոգին ձեր մեջը կդնեմ եւ դու կկենթանանաք եւ ես ձեզ կհանգստացնեմ ձեր երկրի վրա եւ դու կիմանաք որ ես Տերս խոսեցի եւ կատարեցի, աստու խոսն է ասում, ասում է դուք ձեր երկրի վրա կհանգստանաք, այսօր ոչ ոչ մի տեղ հարուստ աղքատ Ամերիկա, Հայաստան ոչ ոք խաղաղություն չունի, հանգստություն չունի, ինչու, որտեւ աստուն չունի, այդ խաղաղությունը մարդու մեջ պիտի լինի, աստված այնպես է մեզ ստեղծել, որ մենք կարիք ունենք իրար, մեր դադարք տեղը միայն ինքը կարող է լսնի, ոչ մի բան բացի իրանից չի կարող, այսօր աստված մեզ կանչում է սիրելիներս, այսօր մարդը մարդի հետ չի խոսում, ես ինչ ունեմ մեկին ասելու, մեկը կուզի ինձ ասի, ամենս կարիք ունենք աստծու, բայց երբ որ այն մոտեցումով ենք լսում աստու խոսքը, որ իբրև աստված է մեզ հետ խոսում, այն ժամանակ այդ խոսքը ներգործում է եւ մեզ մեջ կյանք է դառնում, այսօր ես խոսքը նորից ուզեմ կարդամ, կհանգստացնեմ ձեզ երկրի վրա եւ դուք կիմանաք որ ես Տերս խոսեցի ու կատարեցի, աստու խոսքը երբեք իզուր չի, ինչ որ ասում է կատարվում է, մնում է մենք ինչպես մոտենանք, այսօր ես աղոթենք որ աստու սուրբ հոգին գա մեր վրա, զորություն հագնենք մեր գերեզմաններից դուրս տանք, այս պահքի շրջան ամենալավ ժամանակն է քննենք մեզ, մեր անձերը, այդ մեղքի պատմությանը հանենք, Տեր Հիսուս ջան, ազատիր մեզ մեր կապանքներից, մեր մեղքերից, օգնիր մեզ, ով Տեր, մենք քո կարիքն ունենք, սուրբ հոգիդ պարգևի Տեր Աստված, որպեսզի զորանանք քեզ Տեր Աստված ջան, օրհնենք քեզ, պարաբանենք քեզ, ծառայենք եւ քո կամքդ խնդրենք մեզ համար, մեր ընտանիքի, մեր ժողովրդի համար, աստու փառքի համար, օրհնյալ ես մեր Տերը, փառք իրան Հիսուս Քրիստոս անունով, ամեն։